Ազգությամբ հայ օպերային պրիմաների հանդիպել են բազմաթիվ երկրներում՝ Ռուսաստանում, Ֆրանսիայում, Ավստրիայում, Գերմանիայում, Ուկրաինայում, ուր նույնպես օպերային արվեստի հարուստ ավանդույթներ կան, թատերասերները բարձր են գնահատում մեր հայրենակցուհի Սուսաննա Չախոյանին, ցավոք Հայաստանում նրան առայժմ լավ չեն ճանաչում։ Սուսաննա Չախոյան, Ուկրաինահայ օպերային երգչուհի, կոլորատուր սոպրանո, Ուկրաինայի ազգային օպերային թատրոնի մեներգչուհի, Ուկրաինայի վաստակավոր արտիստ։ Սուսաննա, դուք ծնվել եք Կիևի մարզում, իսկ որտեղից են ձեր ընտանիքի արմատները? Այո, ծնվել եմ Բելլայա Ցերկվ քաղաքում, շատ գեղեցիկ տեղ է Ռոսկետի ափին։ Հայկական արմատները ստանում են դեպի Լենինական, այդ քաղաքում ծնվել է պապիկս։ Նա երկրորդ աշխարհամարտի ժամանակ այստեղ է կռվել, Ուկրաինայում։ Պատերազմից հետո որոշել է մնալ այստեղ։ Թույլ տվեք կռահեմ, սիրահարվեց ուկրաինացի մի գեղեցկուհու։ Այո, սիրահարվեց գեղեցիկ մի ուկրաինուհու։ Շիկեղ մի աղջիկա էր սիրահարվել, տատս Եկատերինան, սպիտական մաշկ, փարթամ կուրծք ունեցող ուկրաինացի գեղեցկուհի էր։ Ահա թե ում եք դուք քաշել։ Իդեպ, իսկապես տատիս նման եմ։ Ինչով էին զբաղվում ձեր ընտանիքի անդամները, ստեղծագործող մարդիկ էին, արվեստին մոտ էին։ Պապիկս տանկիստ էր, զարմանալի տաղանդն էր, մարդկանց էր բուժում մերսման միջոցով։ Հիմա այդպիսի մարդկանց մանուալ թերապևտ են անվանում։ Պապս մատներով զգում էր մարդկային մարմնի բոլոր թույլ կողմերը։ Մի քանի հպումով կարողանում էր ոտքի կանգնեցնել բոլորովին ծրված ու կյանքից գրեթե ձեռ քաշած մարդկանց։ Դե դա նույնպես արվեստ է։ Այո, իհարկե, ապշեցնող էներգետիկա ուներ։ Նրա տան դիմաց միշտ մեծ հերթեր էին։ Երկրի տարբեր ծայրերից նրա տուն էին գալիս ապաքինվելու հույսով, ու հուսախաբ չէին լինում։ Հայկական երգեր երգում էր պապիկը։ Օրը 24 ժամ տանը հայկական երաժշտություն էր հնչում։ Մագնիտոլա ուներ պապս։ Այն հայկական ռադիոյի ալիքների վրա էր միշտ ուղված։ Պապս ռադիոյով միշտ ժողովրդական երաժշտություն էր որսում։ Իսկ ինքը երգում էր։ Այո, այո, բոլոր այդ երգերը նա գիտեր ու երգում էր։ Պապս շատ ավանդապաշտ պահպանողական հայ էր։ Ուկրաինացի տատս պապիս համար շատ համեղ հայկական ճաշեր էր պատրաստում։ Միշտ տանը լինում էր բաստուր, մա հայկական պանիր։ Հայաստանից հարազատներն էին ուղարկում։ Հայկական երաժշտությունից բացի պապս նաև դասական երաժշտություն էր սիրում։ Ուներ դասական երաժշտության ձայնասկավառակների շատ մեծ հավաքածու, բայց առաջին տեղում հայկական ժողովրդական երգերն էին։ Իսկ դուք հայկական երգեր գիտեք։ Գիտեմ, նույնիսկ երգում եմ։ Հայոց ցեղասպանության տարելիցին նվիրված համերգին, որը կազմակերպել էր Ուկրաինայի հայերի միությունը, ես կատարեցի Կոմիտասի կրունգը։ Thank you.
Սուսաննա, գիտեմ, որ առաջին կրթությամբ դուք դաշնակահարեք, հետո արդեն որոշեցիք երգչուհի դառնալ։ Մանկուց էիք երազել երաժիշտ լինելու մասին։ Չէի ասի, որ երազել եմ։ Դե ծնողներս երկուսն էլ երաժիշտ են, բայց և հայրս, և մայրս կտրականապես դեմ էին, որ ես երգչուհի դառնամ։ Ու ես իրենց շնորհակալ եմ, որ նրանք ինձ թույլ չտվեցին պատանեկան տարիքում վոկալի վրա կենտրոնանալ։ Նրանց պարտադրանքով ես ստիպված էի միակ ճիշտ որոշումը կայացնել։ Նախ դարձա պրոֆեսիոնալ երաժիշտ։ Վոկալիստի համար դա շատ կարևոր է։ Այն երգիչը, որը մինչ այդ դաշնակահարի, ջութակահարի կամ ֆլեյտահարի արվեստին է տիրապետել, մեծ առավելություն ունի։ Որպես դաշնակահար ես արդեն բավականին հաջող ինքնադրսևորվում էի։ Գայթակղիչ տարբեր առաջարկներ էի ստանում Իսպանիայից ու Գերմանիայից, բայց նկատեցի, որ ինչ-որ բան պակաս է, ու որոշեցի վոկալով զբաղվել։ Կարծես երկնքից ձայն լսեցի, կարծես Աստված ինձ ասաց, դու պետք է երգես։ Դաշնակահարուհու իր հաջող կարիերան Սուսաննա Չախոյանը սկսեց Օդեսայի ազգային երաժշտական ակադեմիան ավարտելուց հետո։ Նա մասնագիտական վերապատրաստումներ է անցել Ֆրանսիայում ու Գերմանիայում։ Տեղափոխվելով Կիև մեր հայրենակցուհին, ընդունվեց Ուկրաինայի ազգային կոնսերվատորիա, այս անգամ արդեն վոկալի բաժին։ Երիտասարդ երգչուհուն անմիջապես նկատեցին ազգային օպերայում։ Այդ թատրոնի բեմում Չախոյանը հանդես է գալիս արդեն գրեթե 2 տասնամյակ։ Նրա լավագույն դերերն են Ջուլիետան, Գունոյի Ռոմեո և Ջուլիետա օպերայից, Վերդիի Ռիգոլետոյի Ջինան, Պուչինիի Բոհեմայի Մյուզետան, Մոցարտի կախարդական ֆլեյտայի Պամինան։ Երգչուհին ակտիվ շրջագայում է Եվրոպայում, անհատական հյուրախաղերով հանդես է եկել Իտալիայում, Ֆրանսիայում, Հոլանդիայում, Ավստրիայում։ Մեր հայրենակցուհին վոկալիստների Բուդապեշտի 5-րդ փառատոնի, Վիենայի Բելվեդերի երաժշտական մրցույթի դափնեկիր է։ Հատուկ մրցանակի է արժանացել իտալական Ալկոմոյում կայացած Ջուզեպե Վերդիի անվան երաժշտական մրցույթին։ Ֆյոդոր Շալապինի անվան ու Ոսկե Մոլորակ փառատոնների մշտական պատվավոր հյուրն է։ Պարգևատրվել է Սուրբ Վարվարայի շքանշանով, արժանացել է նաև Հայաստանի մշակույթի նախարարության Ոսկե մեդալի։ Երաժիշտներից շատ-շատերն են երազում վոկալիստ դառնալ։ Այնպես չէ, որ կոնսերվատորիայի վոկալի բաժինը ավարտեցիր ու արդեն կայացած երգիչ ես։ Ձեզ հաջողվեց անել այն, ինչի մասին ուրիշները կարող են միայն երազել։ Դա իրականում ես միշտ էլ երգել եմ։ Հարազատներս պատմում են, որ դեռ նոր էի սկսել խոսել, արդեն երգում էի։ Իսկ երբ մի քիչ էլ մեծացա, կանգնում էի աթոռի վրա ու ինքս ինձ ներկայացնում։ Հանդես է գալիս ժողովրդական արտիստ Սուսաննա Չախոյանը ու սկսում էի երգել։ Կանխատեսում էիք, որ ժողովրդական եք դառնալու։ Այդ ժամանակ ես դա այդ կերպ էի պատկերացնում։ Ինձ համար արդեն այդ տարիքում շատ բնական էր հանդիսատեսի առջև հանդես գալը։ Զգում էի, որ բեմի համար եմ ստեղծված, ու տարբերություն չկար երգելու համար, թե դաշնամուր նվագելու։ Հետաքրքիր է, երբ պատանի էիք, ինչ ոճի երաժշտություն էիք լսում։ Չեմ հավատում, որ երիտասարդ աղջիկը կարող է միայն դասական երաժշտություն լսել։ Ես շատ էի սիրում ֆրանսիացի երգիչներին։ Ջո Դասեն էի լսում, Միրեյ Մատիե, մեր տանը շատ էին իրենց ձայնասկավառակները։ Հարուստ ֆոնոտեկա ունեի, որի մի մասը հայ պապիկից էի ժառանգել։ Շատ բան էլ արդեն ինքս էի ավելացրել։ Իմ ֆոնոտեկայում ցանկացած ոճի երաժշտություն կար, ժողովրդականից սկսած ռոքով վերջացրած։ Վերջերս հարցազրույց էի անում սիմֆոնիկ նվագախմբի մի հայտնի դիրիժորի հետ, ով խոստովանել էր, որ աշխատանքից հետո տուն է վերադառնում ու ծանր ռոք է միացնում։ Դե ես էլ եմ տարբեր ոճեր երաժշտություն լսում։ Փոփ երաժշտություն նույնպես։ Պատանեկության տարիներին խենթանում էի Gypsy Kings-ի համար։ Իտալացիներին էի սիրում՝ Չելենտանո, Տոտո Կուտունյո, դե այդ տարիներին բոլորն էին դա լսում։ Love you.
Սուսաննա, իսկ դուք հավատում եիք, որ լինելու եք ոչ թե սովորական շարքային երգչուհի, այլ հենց պրիմա։ Անկեղծ ասեմ, երբեք այդպիսի նպատակ չեմ ունեցել։ Ես ինձ պրիմա չեմ էլ համարում։ Դե երգչուհի եմ, պրոֆեսիոնալ եմ, լավ եմ երգում։ Ինչ է նշանակում պրիմա։ Դե եթե օպերայի գլխավոր պարտիաները հենց ձեզ են վստահում, ուրեմն դուք եք թատրոնի պրիման։ Դե լավ, թող ձեր ասածով լինի, թեև ես միևնույն է այլ բան եմ հասկանում պրիմա ասելով, կարևորը պրոֆեսիոնալ լինելն է, դա պետք է լինի չափանիշը։ Իսկ օպերային գլխավոր պարտիաները քեզ կվստահեն, թե ուրիշին կարևոր չէ, պետք է կարողանաս միշտ համապատասխանել դրված բարձր նշաձողին, անձամբ ինձ մոտ միշտ լինում է ցանկություն էլ ավելի բարձրացնել այդ նշաձողը, իսկ դա իր մեջ վտանգ է պարունակում, կարող ես պատահաբար այդ նշաձողը վայր գցել, պարզապես պահպանել այն ինչ ունես ավելի հեշտ է, քան նոր նպատակների հասնելը, բայց ես միշտ ձգտում եմ անել ավելին, հանդիսատեսը դա նկատում ու գնահատում է։ Երևի շատերը մտածում են, երգիչները երջանիկ մարդիկ են, աշխատավարձ են ստանում մի բանի համար, ինչը իրենց հաճույք է պարգևում։ Այո, ես իսկապես հաճույք եմ ստանում իմ առած գործից։ Բայց մարդիկ, ովքեր դա ասում են, չեն պատկերացնում, թե ինչ տաժանակիր աշխատանք են կատարում օպերային երգիչները իրենց ձայնը մշակելու համար, բեմադրողի ուզածը ստանալու համար։ Այո, ասում են, դուք ձեզ համար երգում, պարում եք ու մի բան էլ փող եք դրա համար ստանում։ Դե ես ու մեղավոր չեմ, որ սիրում եմ իմ աշխատանքը ու հաճույք եմ ստանում այն անելուց, բայց ես իմ գործը գրագետ եմ անում, ես պրոֆեսիոնալ եմ։ Բարձր որակի արտադրանք տվող ցանկացած պրոֆեսիոնալ պետք է լավ վարձատրվի։ Լինի դա գործարար, ճարտարապետ, նկարիչ թե վարձահարդար, մարդու մի օրում պրոֆեսիոնալ չի դառնում։ Ես ու պետք է բացատրեմ, որ այդ բարձունքների հասնելու համար տասնամյակներ շարունակ քրտնաջան ու ջանասիրաբար աշխատել եմ, հիմա եմ վարձատրվում դրա համար, հանդիսատեսի սերն է այդ վարձատրությունը։ Սուսաննա, դուք սկսել էիք ձեր ստեղծագործական կարիերան մեր երկրների համար շատ բարդ ժամանակահատվածում, 90-ականների սկիզբն էր, Հայաստանում օպերային երիտասարդ երգիչներից շատերը ստիպված էին բախտ որոնել հայրենիքից դուրս, Եվրոպայում, Ամերիկայում, ասացիք, որ դուք էլ եք գայթակղիչ առաջարկներ ստացել, ինչպես կարողացաք դիմանալ այդ գայթակղությանը ու չգնալ արևմուտք։ Կարծում եմ պատճառը իմ ուսուցիչն էր, լեգենդար երգչուհի և դերասանուհի Եվգենիա Միրոշնիչենկոն։ Նա կարողացել էր իմ մեջ արթնացնել վստահություն, որ ես կարող եմ ամեն ինչի հասնել հայրենիքում։ Նա ասում էր, որ ես պարտավոր եմ ստեղծագործել հենց այս հրաշալի թատրոնի պատերի ներքո, նա իմ մեջ իրեն էր տեսնում։ Եվգենիա Մաքսիմովնան պատկերացնում էր, որ ես երգելու եմ բոլոր այն ներկայացումներում, որոնցում ժամանակին ինքն էր հանդես գալիս։ Հպարտ եմ, որ ինձ հաջողվել է դա անել։ Համարենք, որ նա հիմա իմ մեջ շարունակում է ապրել, նրա հոգին հիմա էլ Կիևի օպերայի և բալետի թատրոնի բեմում է թևածում։ Նաև իմ շնորհիվ, շնորհակալ եմ ուսուցչիս, որ թույլ չտվեց ինձ տրվել գայթակղությանը և լքել հայրենիքը։ Արտերկրում ես գուցե շատ բան ձեռք բերեի, բայց ավելի շատ բան կկորցնեի։ Դե հիմա էլ հաճախ եք լինում արտերկրում, հյուրախաղեր եք ունենում։ Գիտեք, բալիկի ծնվելուց առաջ ես ձգտում էի, որքան հնարավոր է շատ շրջագայել։ Չէի հրաժարվում հյուրախաղեր ունենալու ոչ մի առաջարկից։ Հիմա շատ բան փոխվել է, արժեքներն են փոխվել, էլ չեմ ձգտում տեսնել աշխարհը ու աշխարհին ինձ ցույց տալ։ Հիմա ինձ համար առաջին տեղում ընտանիքն է։ Ընդունում եմ շրջագայելու միայն այն հրավերները, որոնք իսկապես կարևոր են կարիերայիս համար, ու աշխատում եմ այնպես անել, որ ամբողջ ընտանիքով մեկնենք։ Գիտեմ, որ ձեր ամուսինը ավստրիացի է, հաջողակ գործարար է, ու ինչն է հետաքրքիր, ոչ թե դուք իր մոտ տեղափոխվեցիք, այլ նա ձեզ մոտ եկավ։ Այո, խնդքայլ է, չէ, հրաժարվել աշխարհում երաշտական մայրաքաղաքում ապրելու հնարավորությունից։ Ես շատ բարձր եմ գնահատում այն, որ ամուսինս ներեց ինձ իմ այս խնդությունը և ինքը համաձայնեց գալ Կիև ապրելու, դրա համար պետք էր իսկապես շատ սիրել։ Դե իր սերը կասկածի տակ առնելու առիթ վստահ եմ չեք ունեցել։ Ձեր ամուսինը երաժշտական մարդ է։ Շատ երաժշտական է։ Եթե այդպես չլիներ, հազիվ թե մեր ընտանեկան դաշինքը ձևավորվեր։ Ալֆրեդը ներկա է լինում իմ բոլոր ելույթներին, ուղեկցում է ինձ հյուրախաղերի ժամանակ,
Երբեմն էլ ներկա է լինում իմ փորձերին։ Թատրոն ուղեկցելիս էլ սովորաբար ոգևորում է ինձ։ Ասում է, «Այ կտեսնես, այսօր քո մոտ ամեն ինչ շատ լավ է ստացվելու»։ Կամ էլ երբ զգում է, որ ինչ-որ բան այն չէ, շատ կորեկտ ձևով փորձում է ինձ հուշել։ Ասում է, «Եղել է, որ դու այս արյան ավելի լավ ես կատարել»։ Ես անմիջապես հասկանում եմ, որ մոտս լավ չի ստացվում։ Սթափվում եմ ու փորձում եմ ուղղել սխալս։ Միշտ լսում եմ ամուսնուս խորհուրդները։ Ինձ շատ է ոգևորում նրա անսահման սերը։ Ձեզ հաջողվում է, այսպես ասած, ժողովրդականացնել օպերային արվեստը։ Դուք չեք խուսափում զանազան զվարճալի հեռուստատեսային շոու հաղորդումներին մասնակցելուց։ Չեք հրաժարվում դասական ու փոփ երաժշտությունը միախառնելու համարձակ էքսպերիմենտներից։ Դուք դա անում եք, քանի որ դա ձեզ պարզապես հաճելի է, թե դրանով ցանկանում եք պոպուլարիզացնել դասական երաժշտությունը, հանդիսատեսին լավ երաժշտական ճաշակ պարտադրել։ Նկատել եմ, որ ձեր հիշատակած շոուներին մասնակցելուց հետո օպերային բեմում իմարած գործի հանդեպ հանրության հետաքրքրությունը կտրուկ աճում է։ Զվարճալի հաղորդաշարերին մասնակցելով ես փորձում եմ ապացուցել, որ սխալվում են նրանք, ովքեր օպերային արվեստը անհետաքրքիր են համարում։ Ի վերջո, օպերան էլ է շոու։ Այո։ Ու օպերային շոուն իր հետաքրքրությամբ երբեմն չի զիջում էստրադային շոուներին։ Այցելեք օպերա ու համոզվեք, օպերային արվեստը պարզապես անհրաժեշտ է նորովի ներկայացնել, ու այդ ժամանակ երիտասարդների մոտ էլ հետաքրքրություն կառաջանա։ Ես հենց դա եմ փորձում անել։ Բացի այդ, իմ դուրը պարզապես գալիս են հեռուստատեսային այդ շոուները։ Ես միշտ բաց եմ նոր անսպասելի քայլերի համար։ Երբեմն այդ քայլերը կարող են լինել շատ համարձակ ու նույնիսկ պրովոկացիոն։ Ես կասեի ավանդյուրային։ Այո, լավ ավանդյուրայի առաջարկին ես միշտ դրական պատասխան եմ տալու։ Սուսաննա Չախոյանը, ով 2008 թվականին Viva ամսագրի անցկացրած հարցման արդյունքներով դասվել էր Ուկրաինայի 25 ամենագեղեցիկ կանանց շարքին, Կիևյան աշխարհի քրոնիկայի մշտական հերոսներից մեկն է։ Մեր հայրենակցուհուն շատ են սիրում հեռուստատեսային պրոդյուսերները։ Նրան հաճախ են հրավիրում տարբեր հեռուստատեսային շոու մրցույթների, թե որպես մասնակցի, թե որպես ժյուրիի անդամի։ 2014-ին նա ամուսնու Ալֆրեդ Պրաուսի հետ միասին մասնակցել է «Կրքեր պարկետի» վրա կոչվող աստղերի պարահանդես շոուին։ Զույգը առաջին եթերային ներկայացման հաղթող ճանաչվեց, պարտվելով հաջորդ փուլերում։ Սուսաննա Չախոյանը մասնակցել է նաև երկու կաթիլի պես կոչվող կերպարանափոխումների շոու մրցույթին։ Հայտնի շոումեն Գարիկ Մարտիրոսյանի հետ միասին նա նախ մրցույթի ժյուրիի անդամ էր, իսկ հետո չդիմացավ գայթակղությանը ու համաձայնվեց հանդես գալ նաև որպես մասնակից։ Երգչուհին ներկայացավ Լյուկ Բեսոնի հայտնի 5-րդ էլեմենտ ֆիլմի հերոսուհուդերում, այլ մոլորակային Պլավա Լագունայի դիմակը ստեղծելու համար պլաստիկ դիմահարդարները 3 շաբաթ աշխատեցին, 6 ժամ էլ պահանջվեց Սուսաննա Չախոյանին Պլավա Լագունա դարձնելու համար, բայց արդյունքում իսկապես շլացուցիչ շոու ստացվեց։ Սուսաննա, հաճախ շրջագայում եք աշխարհով։ Հյուրախաղերի ընթացքում վստահ եմ առիթ եք ունեցել ազգությամբ հայ ուրիշ օպերային հայտնի երգիչների հետ ծանոթանալու ու միասին աշխատելու։ Ցավոք ոչ, երբեք նման առիթ չեմ ունեցել։ Մարիա Գուլեգինայի հետ էլ չեք աշխատել։ Մարիա Գուլեգինայի հետ չեմ աշխատել, թեև մենք նույն ճանապարհն ենք անցել։ Նա էլ է Օդեսայի կոնսերվատորիան ավարտել, բայց ինձանից մի քանի տարի առաջ։ Ինձ դասավանդում էին բոլոր այն ուսուցիչները, որոնցից ուսում է ստացել Գուլեգինան։ Ուրախ եմ, որ հայրենակցուհուս հետքերով եմ գնում։ Ցավոք, քչերը գիտեմ, որ Գուլեգինան հայ է, բայց բարեբախտաբար նա միակ հայը չէ, ով օպերային արվեստում մեծ ձեռքբերումների է հասել։ Աշխարհով մեկ շատ-շատ հայեր կան, ովքեր լավ անուն են ստեղծել օպերային վոկալի ասպարեզում։ Նրանց դուք ինձնից լավ գիտեք։ Ազգությամբ հայ օպերային երգիչներից շատերն են փայլում աշխարհի անվանի բեմահարթակներում, նրանցից թերևս ամենահայտնին Մարիա Գուլեգինան է։ Նրա իսկական ազգանունն է Մեյթարջան։ Լյուքսեմբուրգում բնակություն հաստատած Գուլեգինան համարվում է մոլորակի լավագույն դրամատիկ սոպրանոներից մեկը։ Նրա ելույթների ծրագրերը նախապես առնվազն 3 տարի առաջ են հաստատվում։ Ա
Ավստրիայում բնակվող հայտնի սոպրանո Հասմիկ Պապյանը երգել է այդպիսի աշխարհահռչակ վոկալիստների հետ, ինչպիսիք են Պլասիդո Դոմինգոն, Ռոբերտո Ալանյան, Ջուզեպե Ջակոմինին, Ելենա Աբրասցովան. Հայազգի պրիման փայլել է Միլանի Լասկալայում, Նյու Յորքի Մետրոպոլիտենում, Մոսկվայի Բալշոյում, Փարիզի Բաստիլում. Կանադահայ երգչուհի Իզաբել Բայդարքանյանը ամենահեղինակավոր երաժշտական մրցանակների է արժանացել, այդ թվում նաև Գրեմի։ Նրա մենահամերգները հաջողությամբ են անցնում Կարնեգի հոլում, Լինկոլն ցենտրում, Կովենտ Գարդենում։ Թբիլիսիում ծնված Աննա Կասյանը աշխատում է Ֆրանսիայում, Նյու Յորքի, Վիենայի, Ցյուրիխի, Միլանի, Մադրիդի լավագույն բեմերում հանդես գալու հրավերներ է ստանում։ Բերլինի օպերային թատրոնի մենակատար Հարություն Քոչինյանը Վիենայի, Մյունհենի և Աթենքի միջազգային վոկալ մրցույթների հաղթող է։ Նրան ճանաչում են Միլանում, Անտվերպենում, Մադրիդում, Բարսելոնայում, Թուլուզում, Լոս Անջելոսում կայացած ելույթներով։ Ավստրալահայ Մերի Ջին Օդոերթին վերջերս հաճախ է իր անվանը ավելացնում նաև մոր Վասմաջան ազգանունը։ Մերի Ջինի կոլոտուրային սոպրանոն հնչել է Լոնդոնի թագավորական Ալբերտ Հոլում, Պրագայի պետական օպերայում, Ուելսի ազգային օպերայում, Թել Ավիվի, Սիդնեյի, Մելբուրնի թատրոններում։ Սուսաննա, թեև դուք 100%-անոց հայ չեք, հաճելի էր իմանալ, որ ապրում եք համայնքային կյանքով, մասնակցում եք Կիևի հայ համայնքի գրեթե բոլոր միջոցառումներին։ Այո, կուզեի նշել, որ վերջերս համայնքային կյանքը շատ հարուստ է դարձել մշակութային իրադարձություններով։ Դա Ուկրաինայի հայերի միության ջանքերի արդյունքն է։ Ես արձագանքում եմ, երբ ինձ հրավիրում են։ Հաճույքով հանդես եմ գալիս երեկույթներին, երգում եմ հայրենակիցներիս համար։ Համայնքի մշակութային կյանքի վաղվա օրվա համար ես հանգիստ եմ նաև այն պատճառով, որ կան բազմաթիվ տաղանդավոր հայ երիտասարդներ, որոնք ձգտում են պահպանել կապը համայնքի հետ, ու դա վերաբերում է նաև օպերային արվեստին։ Իմ հայ ուսանողներից երկուսը արդեն զգալի հաջողությունների են հասել։ Նրանցից մեկը Վիեննայում է ուսումը շարունակում, մյուսը Կիևում է իրեն հաջող դրսևորում։ Որպես Ուկրաինայի հայերի միության անդամ, ես առաքելություն ունեմ բացահայտել ու օգնել տաղանդավոր հայ պատանիներին։ Ուրախ եմ, որ ինձ հաջողվում է կատարել այդ առաքելությունը։ Որքանով է հաճախ հաջողվում Հայաստանում լինել։ Երբեք չեմ եղել հայրենիքում։ Ինչ եք ասում։ Հրավերի եմ սպասում։ Հրավիրեք ինձ Հայաստան, ես մեծ հաճույքով կգամ։ Թույլ տվեք ես հասցեագրեմ ձեր այս ասածը մշակույթի նոր նախարարին։ Կարծում եմ նրան էլ կզարմացնի այն, որ հայտնի օպերային երգչուհի Սուսաննա Չախոյանը երբեք չի եղել Հայաստանում հյուրախաղերով։ Այո, հենց հյուրախաղերով։ Ես կարող եմ իհարկե ընտանիքով գալ Հայաստան որպես զբոսաշրջիկ, բայց դա ինչ է, կգերադասեմ հայրենակիցներիս մի գեղեցիկ երաժշտական ծրագիր ներկայացնել, իսկ դա առանց հրավերի հնարավոր չէ։ Ես մեծ հույս ունեմ, որ հեռու չէ այն օրը, երբ կկարողանամ վայելել Սուսաննա Չախոյանին Երևանի օպերային թատրոնում լսելու հաճույքը։